Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի հետ։ Զրուցակիցները քննարկել են առկա ներքաղաքական իրավիճակի լիցքաթափման գործում հանրապետության նախագահի եւ խորհրդարանի դերը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը իր կողմից նախաձեռնած քննարկումների շրջանակում այսօր հանդիպումներ է ունեցել ազգային ժողովի իմ քայլախմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանի հետ։ Հանդիպումների ընթացքում մտկեր են փոխանակվել երկրում ստեղծված ճգնաժամային իրավիճակի շուրջ, քննարկվել են լարվածության թուլացման եւ իրավիճակի խաղաղ հանգուցալուծման ուղիներին վերաբերող հարցեր։ Խորհրդարանական ուժերի ներկայացուցիչները Հանրապետության նախագահին են ներկայացրել իրենց մոտեցումներն ու տեսակետները։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այցելել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբ, որտեղ հանդիպում է ունեցել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի հետ։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հանդիպել է Հայրենիքի Փրկության Շարժման ղեկավարների, Շարժման կողմից վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանի, Արթուր Վանեցյանի, Վարան Բաղդասարյանի եւ Արծվիկ Մինասյանի հետ։ Հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել երկրում ստեղծված ճգնաժամային իրավիճակի շուրջ, քննարկվել են լարվածության թուլացման եւ իրավիճակի խաղաղ հանգուցալուծման ուղիներին վերաբերող հարցեր։ Ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները հանրապետության նախագահին են ներկայացրել իրենց մոտեցումներն ու տեսակետները։ Մոսկվայում փետրվարի 27-ին տեղի կունենա Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի, Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի եւ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևի հանդիպումը։ Այս մասին հայտնել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Դա լինելու է Լեռնային Ղարաբաղի հարցով երկկողմ աշխատանքային խմբի 3-րդ հանդիպումը։ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետների նախորդ հանդիպումները կայացել են հունվարի 30-ին եւ փետրվարի 12-ին։ Հայաստանի արտգործնախարար Արայվազյանը հանդիպում է ունեցել Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանի հետ։ Նախարարներ Արայվազյանն ու Բաբայանը կարևորել են Հայաստանի ու Արցախի քաղաքական գերատեսչությունների միջև համագործակցության այլ ավելի ամրապնդումը եւ փոխշփումների ու խորհրդակցությունների անցկացումը, առկա օրակարգային հարցերի առավել արդյունավետ քննարկման եւ հետագա քայլերի ուրվագծման համար։ Հայաստանի ու Արցախի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների հանդիպման առանցքում են թուրք-ադրբեջանական վերջինակ Ռուսիայի հետևանքով Հայաստանի ու Արցախի արչև ծառացած եւ անհապաղ հասցեագրում պահանջող հումանիտար խնդիրները, այդ թվում հայ գերիների շուտափույթ հասցեագրումը։ Արցախում սոցիալ-տնտեսական իրավիճակի կայունացման ուղղությամբ ձեռնարկվող քայլերի համատեքստում հատկապես շեշտվել է միջազգային մասնագիտական կառույցների տեղում ներգրավման անհրաժեշտությունը։ Հանդիպման շրջանակներում զրուցակիցները մտքեր են փոխանակել նաեւ Արցախի խաղաղ գործընթացի վերականգնման շուրջ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, ընդգծելով իրենց համակարծությունը, որ բանակցային ընթացում առանցքային շարունակում են մնալ արցախահայության իրավունքների վերականգնումն ու պաշտպանությունը, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հիման վրա Արցախի կարգավիճակի սահմանումը։ Ադրբեջանը բոլոր ռազմագերիներին է փոխանցել Հայաստանին, հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Մենք Հայաստանին փոխանցել ենք բոլոր ռազմագերիներին, մահացածների մարմինները։ Մենք մեզ պահում ենք բարոյականության նորմերին, մարդկային համընդհանուր վարքի նորմերին համապատասխան, ասել է նա։ Միևնույն ժամանակ նա նշել է, որ ավելի քան 60 հայ զինվոր, որոնք գտնվում են Ադրբեջանում ու ռազմական գործողությունների ավարտից հետո հայտնվել են շրջանում, դիվերսանտներ են եւ չեն համարվում ռազմագերիներ։ Մենք հայտնաբերեցինք, որ թիկունքում Հայ հայկական կազմավորումներ կան, սկզբում տեղեկություն ստացանք, որ նրանք կորել են եւ փորձեցինք օգնել այդ մարդկանց վերադառնալ։ Պարզվեց, որ դա դիվերսիոն խումբ է, արդյունքում մենք ունենք 4 սպանված ռազմական անձնակազմի շրջանում, նաեւ 1 զո քաղաքացիական շրջանում, ասել է Ալիևը։ Մենք իրականացրել ենք հակահաբեկչական գործողություն, որի արդյունքում վնասազերծվել է մի քանի դիվերսանտ, ավելի քան 60-ը բերման է ենթարկվել։ Այսօր, երբ նրանց փորձում են ռազմագերիներ անվանել, կարծում եմ, որ միտումնավոր խեղաթյուրում են հարցի էությունը։ Ինչ ռազմագերիների մասին կարող է խոսք լինել պատերազմի ավարտից 20 օր անց։ Նրանք դիվերսանտներ եւ ահաբեկիչներ են եւ Հայաստանի ու որոշ այլ երկրների կողմից ցանկացած շահարկումներ տեղի չեն։ Մենք իրականացնում ենք պարբերական գործողություններ նաեւ անօթաչու թռչող սարքերի միջոցով եւ այսօր իրավիճակն ամբողջությամբ վերահսկվում է, հավելել է Ադրբեջանի նախագահը։
Ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանը Facebook-յան էջում գրում է. Ալիևի այն հայտարարությունը, որ Ադրբեջանը Հայաստանին է վերադարձրել բոլոր ռազմագերիներին, հեռու է իրականությունից և հիմնազուրկ. Անկախ գերեվարված անձանց կարգավիճակից Ադրբեջանի տարածքում գտնվող մեր հայրենակիցները ենթակա են վերադարձի, և մենք շարունակաբար միջազգային բոլոր ատյաններում պնդելու ենք մեր մոտեցումները։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը որպես հայտարարությունը ստորագրող կողմ, և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող մյուս երկրները պետք է ուշադրության լույսի ներքո քննեն այս հայտարարությունը և ձեռնարկեն շուտափույթ անդրաժեշտ միջոցներ Հայաստանի քաղաքացիների վերադարձն ապահովելու համար, գրում է Նազելի Բաղդասարյանը։ Բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան խմբակցությունների նախաձեռնած ազգային ժողովի խորհրդի նիստը, որը հրավիրվել էր ազգային ժողովի արտահերթ նիստ անցկացնելու նպատակով, չի կայացել։ Քանի որ ազգային ժողովի նախագահը և իմ քայլը խմբակցության պատգամավորները նիստին չեն ներկայացել։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը ազգային ժողովի նախագահի նիստին չներկայանալը որակեց անհարգալից վերաբերմունք ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների հանդեպ։ Ես գիտեմ, ես ինչ անեմ։ Այժմ նախագահ համանրազմության երկրորդ պաշտոնյանն է։ Մարդը իր գործամիտը պետք է կատարի, գոնե կա բացի նիստը։ Բացի քորուն չկա։ Եթե իմանաք միրոպե ես։ Քորունը բացա։ Հիմա ոչ մեզ գանի ասում են այժմ նախագահ ուշանումը ագելի պատճառներով, ասեն լավ սպասեն։ Ոչ գալի ասում են չի գալու, գնացեք։ Ոչ հարձանելա փոխոսնակներից որևէ մեկին, որ վարի։ Մարուկյանի խոսքով իշխանությունն անընդհատ դիմում է ընդդիմությանը, եկեք քննարկենք, եկեք բանակցությունների սեղանի շուրջ, բայց անգամ այս նիստը չի կայանում։ Սա ըստ Մարուկյանի երեսպաշտություն է։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները նախաձեռնել են այս նիստը, որ բերեն քաղաքական պրոցեսները քաղաքական ինստիտուտ։ Փողոցից բերեն քաղաքական ինստիտուտ։ Լրագրողների այն հարցին, թե արդյոք զինված ուժերի հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի վերաբերյալ զինված հեղաշրջման փորձ է, Մարուկյանը նշեց, որ դա ընդամենը մանիպուլյացիա է։ Ռազմական հեղաշրջում նշանակում է, որ զինված ուժերը ցանկացած երկրի գնում են և քաղաքացիական իշխանությունը վերցնում են իրենց ձեռքը, քաղաքացիական իշխանության ղեկավարներին էլ կալանավորում են և զորքեր են հանում փողոցներ։ Անգամ դրա փորձ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը նման փորձ, անգամ փորձ չի եղել, և վարչապետը այդ առումով մանիպուլացնում է ԳՇ հայտարարությունը, որպեսզի իշանք իրեն օգտագործի։ Իսկ ինչ վերաբերում է արտահերթ ընտրություններին, Մարուկյանն ասաց, որ ԼՀԿ-ի համար խնդիր չկա, եթե Փաշինյանը կազմակերպի արտահերթ ընտրությունները։ Նա նաև տեղեկացրեց, որ հանդիպելու է նախագահ Արմեն Սարգսյանին քննարկելու երկրի վիճակը։ Իշխանությունը գտնվում է զուգահեռ իրականության մեջ և ունակ չէ զուգահեռ գնահատել ու ընդունել իրավիճակը։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում նշեց ԲՀԿ պատգամավոր Արման Աբովյանը. Ընթարումներ, բախումներ, իսկ միակ տարբերակը, որ դա չլինի, դա պարզապես վերել բոլոր, հա, այն գործընթացները նորմալ հասկանալի դաշտ, իսկ իշխանությունը հասկանալի դաշտից դուրս է ընկել։ Աբովյանը պնդեց, արտահերթ ընտրությունների կոնսուլտացիաների հրավեր չեն ստացել վարչապետի աշխատակազմից։ Գերագույն շտաբի հայտարարությունը ռազմական հեղաշրջման հետ աղերս չունի, պնդեց Աբովյանն ու հավելեց, որ վերջ թավիշին արտահայտությամբ սպառնալ պետք չէ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կամաց-կամաց կորցնում է իր հենարաններն ու հույս ունեմ մոտակա ժամանակահատվածում ԱԱՑ-ն և ոստիկանությունը ևս կմիանան շարժման ու երես կթեքեն նրանից։ Այս մասին Բաղրամյան պողոտայում իրականացվող ակցիայի ժամանակ ասել է հայրենիք փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը։ Մեկները եւ բազմակին փաստեր ցույց են տալիս, որ երկրի ղեկավարը ունի այդտեղ մեղավորություն։ Պատկերացրեք մի երկիր, որի նախագահ պահանջում է վարչապետի հրաժարականը։ Մի երկիր, որտեղ բանակը ամբողջ իր կազմով պահանջում է հրաժարական։ Մի երկիր, որտեղ եկեղեցին պահանջում է հրաժարական։ Մի երկիր, որտեղ ակադեմիան պահանջում է հրաժարական։ Մի երկիր, որտեղ ժողովրդի 80%-ը դեմ է իշխանությանը և նրանց մի զգալի մասը պահանջում են հրաժարական։ Էլով մնաց ում է կառավարում ինքը։ Աշխարհում չկա այդպիսի պետություն, որ իմ թվարկած հրաժարական պահանջներից մեկը երկուսը բավարար չլինեին մարդուն աշխատանքից հանելու համար։ Այս միջակայքում ես իշխանությունը կառավարել չի կարող, այսինքն ես գտնում եմ, որ ես իշխանությունը արդեն դատապարտված եմ։
Ժողովուրդը չի հավատում ներկաներին, չի հավատում հներին, ուրեմն մենք գտնում ենք այդ երրորդ բևեռը պիտի առաջանա այստեղ, ճշմարտության շուրջ, ճշմարտության, որը չի ասվում մեր ժողովրդին։ Ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի հանրահավաքի ընթացքում Մատենադարանի մոտ հայտարարել է ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամ Գարեգին Չուկասյանը։ Մեր ճանապարհը, ազգային ճանապարհը, որը գծվել է Մաշտոցով, հենց իմաստության ճանապարհն է, որտեղ դեպի Աստվածաշունչ տարբեր դռներ կան, մենք այս դուրն ենք ընտրել, իմաստության դուրն ենք ընտրել։ Եվ այսօր ոչ թե պոպուլիզմի դիրքերից, ոչ թե ստատիստիկ հաշվարկի դիրքերից, այլ ճշմարտության դիրքերից մենք պետք է մոտենանք այն վիճակին, այն փակուղուն, որում հայտնվել ենք, եւ միայն այդպես։ Եվ այն նկարները, որ երբեմն գցում են համացանց, վերևից դրոններով նկարված, թե այս միտինգին այսքան ժողովուրդ էր, այն մյուս միտինգին այսքան ժողովուրդ էր, իսկապես հարց է առաջանում, իսկ մնացած ժողովուրդին դրոնով հնարավոր է նկարել, որոնք այդ միտինգներին չեն մասնակցում։ Շաբաթը ուրբաթից շուտ եկավ մեր բանակի օգնությամբ։ Ես կարող եմ հաստատում կատարել, որ երեք կեսօրվանից, այսինքն այն բահից, երբ մենք բոլորս իմացանք, որ բանակի ղեկավարությունը անհնազանդություն է հայտնել, ես կասեի, մեր երկրում սկսել է ազատ ժողովրդավարական նոր գործընթաց, ծափահարություն մեր բանակի համար։ Գյումրու և Տաշիրի տարեցների ցերեկային խնամքի կենտրոններում վերանորոգման աշխատանքներ ծրագիրն արդեն փակված է։ Աշխատանքներն ավարտված են։ Ծրագիրը ֆինանսավորվել է Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի դեսպանության աջակցությամբ, ինչպես նաև համաֆինանսավորվել Կարիտաս Ավստրիայի կողմից։ Իրականացվել է համապատասխանաբար 21634 ամերիկյան դոլարի և 3953 եվրոյի համաֆինանսավորում։ Գյումրու տարեցների ցերեկային խնամքի կենտրոնում են Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջուն Յամադան, հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության անդամներ, մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ։ Ծրագիրն երկբաղադրիչ է, նախ լիովին վերակառուցվել է Գյումրու հայկական Կարիտասի տարեցների ցերեկային խնամքի կենտրոնի կտուրը։ Վերանորոգման աշխատանքներ են իրականացվել նաև Տաշիրի տարեցների խնամքի կենտրոնում։ Ներկա պահին երկու կենտրոնների այցելուների թիվը 100 է։ Կատարել ենք վերանորոգման աշխատանքներ Գյումրիի տարեցների ցերեկային խնամքի կենտրոնում։ Մենք լրիվ ամբողջությամբ փոխել ենք մեր տանիկը, այս կենտրոնի, Գյումրի կենտրոնի։ Ծրագրի նպատակն է հնարավորինս բարելավել տարեցների խնամքի կենտրոնների պայմանները։ Դրա մյուս բաղադրիչը նշված հաստատություններում ծերունաբանական և առողջապահական գույքի սարքավորումների անհրաժեշտ դեղորայքի ձեռքբերումն է։ Ձեռք ենք բերել այնպիսի պարագաներ, որոնք կօգնեին ավելի լավ կազմակերպել տարեցների առողջական խնամքը։ Իսկ Տաշիրի կենտրոնում ավելի մեծ շինարարական աշխատանքներ են կատարվել։ Հենաշարժողական ապարատներ շատ ունենք, շատ ենք ստացել հենց այս ծրագրով, եթե պետք է իրենց բոլոր ապարատները մենք ունենք, միևնույն ժամանակ տարբեր ուրիշ մասաժորներ ունենք, որոնց միջոցով կատարում ենք նորից էլի վզի մասաժներ։ Դեսպանի այցի շրջանակներում ցերեկային խնամքի կենտրոնի տարեցները ձեռագործ աշխատանքներ նվիրեցին հյուրերին, հայտնելով իրենց շնորհակալությունը։ Ես հոգաչափ շնորհակալ եմ բոլորի կողմից, ներկայացնում եմ, որ նրանք շատ շնորհակալ են ձեր այդ բարի հոգի կամեցողության համար։ Կարիտասի հայկական գրասենյակը իսկապես վաղեմի և լավ ընկեր է Ճապոնիայի դեսպանատան համար, և մենք շատ բարձր ենք գնահատում նրանց առաջարկը հենց այս կենտրոնը վերանորոգելու համար։ Դեսպանը հույս հայտնեց, որ հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության հետ համագործակցությունը կլինի շարունակական։ Ճապոնիան և Հայաստանը շատ արժեքներ են կիսում, դրանցից է նաև տարեցների մեծարելը, նրանց համար լավ պայմաններ ապահովելը, և ես լիահույս եմ, որ համագործակցությունը կլինի շարունակական։
Նույն ծրագրի շրջանակներում հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնն իրականացրել է մասնագիտական ուսուցումներ Շիրակի մարզի գործազուրկների համար ծրագիրը։ Այն կրկին ֆինանսավորվել է Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի դեսպանության աջակցությամբ։ Դեսպան Ջուն Յամադան այցելեց նաև սոցիալ կրթական կենտրոնը։ Այսօր մենք պատվիրում ենք ավարտելու ծրագիր, որը շատ կարևոր է մեր կենտրոնի համար, և որը մենք իրականացրեցինք 2016-2020 թվականներին, որի Ճապոնիայի կառավարությամբ և Ճապոնիայի դեսպանության միջոցով։ Ծրագրի նպատակն է եղել նպաստել Շիրակի մարզի և Գյումրու առավել խոցելի ընտանիքների գործազուրկ կանանց և տղամարդկանց հնարավորությունների և ներուժի զարգացմանը։ 26,923,000 ամերիկյան դոլար արժողությամբ դրամաշնորային ծրագրի շրջանակներում վերանորոգվել ժամանակակից տեխնիկայով ու սարքավորումներով կահավորվել են կենտրոնի դասընթացների համար նախատեսված տարածքները։ Տիգրանուի Կուրղենյան, Խան Հովանեսյան, Այսօր։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 283 նոր դեպք, ապաքինվել է 181 քաղաքացի, արձանագրվել մահվան 4 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան ևս 4 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 813 է։ Չնայած նրան, որ աշխարհում արդեն իսկ կան մի քանի տեսակի պատվաստանյութեր և խիստ սահմանափակումները շարունակում են գործել, եվրոպական մի շարք երկրներ փակում են սահմանները, տեղաշարժը հասցնելով մինիմումի։ Ուրախությունը, որ Ֆրանսիայում երրորդ անգամ համընդհանուր լոկդաուն չմտցվեց, կարճ տևեց։ Վերջին մի քանի օրերին այստեղ նկատվում է վարակման դեպքերի կտրուկ աճ, օրական գրանցվում է ավելի քան 31,000 նոր դեպք, նման թիվ չէր եղել նոյեմբերից։ Փակվում է նաև Լեհաստանը, Սլովակիայից ու Չեխիայից եկողները պետք է պարտադիր ներկայացնեն թեստի բացասական պատասխան։ Երկրի հյուսիսարևելքում դպրոցները կրկին անցնում են հեռավար ուսուցման, թանգարանները, կինոթատրոնները, լողավազաններն ու առևտրի կենտրոններն այլևս չեն աշխատում։ Ըստ տեղի առողջապահական համակարգի ներկայացուցիչների, երրորդ ալիքի պիկը սպասվում է մարտի կեսերին։ Չեխիայում էլ սպասվում է աննախադեպ սանիտարական աղետ, այս մասին հայտնել է երկրի վարչապետը։ Նրա խոսքով առողջապահական համակարգը երբեք այսպես չի աշխատել։ Իշխանությունները մտածում են հակահամաճարակային սահմանափակումների խստացման մասին, սա ենթադրում է, որ երկրի ներսում կյանքը ուղղակի պետք է կանգ առնի։ Արգելափակվելու են նաև ճանապարհորդությունները։ Հունաստանում էլ հիվանդացության պայթյունյան վտանգ աճ է նկատվում, այստեղ մարտից պատրաստվում էին մեղմացնել սահմանափակումները, բայց հիմա ստիպված են սպասել, իսկ աշխարհում վարակակիրների թիվն անցել է 113,550,000-ը, համաճարակի ամբողջ ընթացքում մահացել է 2,519,000 մարդ, ապաքինվել է 89 միլիոնից ավելին։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, Այսօր։ Փետրվարի 25-ին ամենապետ քարտուղարության խոսնակ Net Price-ն ամենօրյա մամուլոասուլիսի ընթացքում արդարացել է Հայաստանում ընթացող զարգացումներին և պատասխանել լրագրողների հարցերին։ Ինչպես է գնահատում այն ամենը, ինչը տեղի է ունենում Հայաստանում։ Կարծում եք արդյոք, որ տեղի ունեցածը, ինչպես ասել է վարչապետը, ռազմական հեղաշրջման փորձ է և աջակցում եք արդյոք նրան վարչապետի պաշտոնում։ Well, we are of course aware of recent developments in Armenia. We're following Իհարկե տեղյակ ենք Հայաստանի վերջին զարգացումներից, մեծ ուշադրությամբ հետևում ենք իրավիճակին, բոլոր կողմերին հորդորում ենք զսպվածություն ցուցաբերել և խուսափել ցանկացած իրավիճակը լարող կամ բռնի գործողություններից։ Մենք բոլոր կողմերին հիշեցնում ենք հիմնարար ժողովրդավարական սկզբունքի մասին, ըստ որի պետության զինված ուժերը չպետք է միջամտեն ներքին քաղաքականությանը։ Միացյալ Նահանգները հաստատում կերպով աջակցում է Հայաստանում ժողովրդավարական գործընթացների և հաստատությունների զարգացմանը։ Մենք շարունակում ենք աջակցել Հայաստանի ժողովրդավարությանը և նրա ինքնիշխանությանը և հորդորում նրա առաջնորդների խաղաղ ճանապարհով լուծել իրենց տարաձայնությունները, հարգելով օրենքի գերակայությունը, Հայաստանի ժողովրդավարությունը և նրա հաստատությունները։ Շարունակելով թեման, ինչ կասեք զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից արված հայտարարության մասին, դուք այն որակում եք որպես հրահրում, թե հեղաշրջման փորձ։ Well, as you know, the Department of State has a process to determine
whether a coup has transpired. Ինչպես գիտեք, պետք քարտուղարությունն ունի հատուկ գործընթաց բարձելու համար, թե արդյոք տեղի ունեցածը հեղաշրջում է, թե ոչ։ Մենք խոսեցինք այդ գործընթացի մասին այլ հանգամանքներում Բիրմայի համատեքստում, եւ փետրվարի 1-ին Բիրմայի ժողովրդավարական քաղաքացիական ռեկավալության տապալումից հետո տրված հեղաշրջման բնութագրի պարագայում։ Կարծում եմ, ես ժամանակին ասել եմ, որ կան 3 չափանիշներ, որոնք դիտարկում է պետք քարտուղարությունը նման սահմանում տալու համար։ Իհարկե այս դեպքում չկա նման սահմանում։ Մենք շարունակում ենք աջակցել Հայաստանի ժողովրդավարությանը եւ նրա ինքնիշխանությանը եւ կշարունակենք մեծ ուշադրությամբ հետևել ընթացող զարգացումներին։ Հանրապետությունում վերջին ամիսներին աճել է շմոլ գազից թունավորման դեպքերի թիվը։ Ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչության պետի ծառայության գծով տեղակալը մայրաքաղաքում արձանագրված դեպքերի վիճակագրությունը հունվարի 24-ից մինչև փետրվարի 24-ն ընկած ժամանակահատվածի կտրվածքով է ներկայացնում։ Վերջին 1 ամսվա տվյալներով Ստեփանակերտ քաղաքում գրանցվել է շմոլ գազի թունավորման 12 դեպք։ Հաղորդումը ստանալուց ամջապես հետո ոստիկանության ծառայությունները ներկայանում են դեպքի վայր, կատարում դեպքի վայրի ուսումնություն, հետո նշանակում միշակ փորձակոնություններ։ Արցախգազ փակ բաժնետիրական ընկերությունում նույնպես շմոլ գազի թունավորման դեպքերի թվի աճը անժխտելի են համարում։ Հասարակայնության հետ կապերի պատասխանատուն նախնախորդ տարվա թվերն է մտաբերում, այնուհետև դրանք համեմատում ընթացիկ տարվա անցնող 2 ամսվա հետ։ Եթե նախորդ տարի մենք ունեցել ենք ողջ տարվա ընթացքում 27 թունավորում, այս տարի արդեն իսկ հունվար ամսվա ընթացքում ունեցանք 11 թունավորում եւ փետրվար ամսվա ընթացքում 10 թունավորում։ Ինչպես Արցախի Հանրապետության ոստիկանությունում, այնպես էլ Արցախգազ փակբաժնետիրական ընկերությունում նման վիճակագրությունը քաղաքացիների անուշադրությամբ եւ գազի կացաների ոչ ճիշտ օգտագործմամբ են հիմնավորում, ասում են, խնդիրը կարգավորել կարելի է միայն համատեղ ջանքերի արդյունքում։ Հիմնականում թերությունները լինում է ոչ ճիշտ տեղադրման, այսինքն կատարում են խախտումներով, տեղադրում են խախտումներով, երկրորդն էլ հիմնականում երկարատև աշխատելուց հետո նշված սարքավորումները շարքից դուրս գալու հետևանքով։ Առաջին հերթին բնակիչները ձեռք են բերում նախկինում օգտագործված, ինչպես դուք նշեցիք, անսարք ստանդարտներին չհամապատասխանող սարքավորումներ։ Սեփական միջոցներով ձեռնամուխ են լինում դրանց տեղադրմանը առանց Արցախգազ ընկերության համապատասխան ծառայությունների հետ խորհրդակցվելու։ Մահեր Իսրայելյանի խոսքով քիչ չեն նաև այն դեպքերը, երբ նախկինում եղած թերությունները բաժանորդները չեն վերացնում եւ նույն ձևով տվյալ բնակարանը հանձնում են վարձակալության։ Նշում է, որ հետպատերազմյան ժամանակաշրջանում ելնելով մի շարք սոցիալական խնդիրներից ընկերությունը միշտ չէ, որ խիստ մոտեցում է ցուցաբերում բաժանորդների նկատմամբ։ Այնուամենայնիվ ստիպված ենք լինում, եթե արդեն տեսնում ենք, որ տվյալ իրավիճակը մարդու կյանքի եւ առողջությանը կարող է վնասացնել, ստիպված ենք լինում դադարեցնել գազամատակարարումը եւ իրականացնել երազեկման աշխատանք, որ տվյալ գազասարքը կամ անսարք է, կամ ասենք շահագործման համար պիտանի չէ։ Ամբորնումով մոտեցում են ակնկալում նաև քաղաքացիներից։ Պատահում է, որ բաժանորդները խոչընդոտում են ներտնային ցանցի սպասարկման աշխատակիցների մուտքը բնակարան։ Այցերը Մհեր Իսրայելյանի բնորոշմամբ անվտանգության կանոնների պահպանմամբ է պայմանավորված։ Ասում է, որ նպատակ չունեն դիտավորյալ որևէ բնակարան այցելել եւ գազանջատում կատարել։ Ցանկացած գազանջատում դարձավ գազ ընկերության համար նաև չօգտագործված գազի կորուստ է։ Այսինքն Արցախգազ ընկերությունը նպատակ ունի հենց այնպես անջատել ձեր գազամբնակիչի բաժանորդի գազամատակարարումը։ Դա միայն անում է սուղ կենսական անհրաժեշտության դեպքում, եթե գիտի, որ այն կարող է վնաս հասցնել մեր բաժանորդների կյանքին եւ առողջությանը։ Ընկերությունը տարեկան 2 անգամ քաղաքացիների բնակարաններում սուգումներ է անցկացնում։ Շարունակելու են անվտանգության սարքավորումների տեղադրումը։ Շուրջօրյա գործումը 104 վթարակարգավորական ծառայությունը։ Տեղամասային տեսուչների հետ Արցախգազի աշխատակիցները նաև հասարակության շրջանում բարբերաբար իրազեկման աշխատանքներ են իրականացնելու։
Ռուսաստանի պաշտպանության նախարարության ականաձերծման գործողությունների միջազգային կենտրոնի մասնագետները շարունակում են Արցախի տարածքի ականաձերծման աշխատանքը։ Ռուս ծագրավորներն ուսումնասիրել են պայթուցիկ առարկաների առկայությունը մասնավոր տների բակերում, ինչպես նաև Մարտակերտ բնակավայրի տարածքում հասարակական օգտագործման ավտոճանապարհներում։ Մասնագետները Լեռնային Ղարաբաղում ականաձերծման և պայթունավտանգ առարկաներից մաքրելու ընթացքում օգտագործում են ուրան 6 ժամանակակից բազմաֆունկցիոնալ ռոբոտային համակարգեր, որոնք թույլ են տալիս պահպանել ականաձերծման բարձր որակ լեռնային տեղանքներում և անբարենպաստ եղանակային պայմաններում։ 2020 թվականի նոյեմբերի 23-ից գործողության ընթացքում ռուսական խաղաղապահ-ուժերի ինժեներական ստորաբաժանումները չպայթած զինամթերքից մաքրել են 1506 հեկտար տարածք, 468 կիլոմետր ճանապարհ, 1476 շինություն, այդ թվում 30 սոցիալական նշանակության օբյեկտ։ Վնասազերծել են ավելի քան 24923 պայթունավտանգ առարկա։ Հայտնաբերված առարկաները և չպայթած զինամթերքը հանվում և ոչնչացվում են հատուկ սարքավորված աղբավայրերում։ Զինամթերքը, որը հնարավոր չէ տարհանել, ոչնչացվում է տեղում, անվտանգության բոլոր անհրաժեշտ միջոցների կիրառմամբ։ Իր զորա մասի մոտով, որ անցնում ենք, միշտ ասում էր, կյանքս հայրենիքիս, պատիվս ինձ։ Ավակ լեյտենանտ Էդգար Գասպարյանի խոսքերն են, որը հաճախ էր կրկնում։ Հավատարիմ կարգախոսին ու զինվորական երթմանը, Էդգար Գասպարյանը 2020 թվականի սեպտեմբերին գնաց պատերազմ, հայրենիքի պաշտպանության համար ծանր մարտեր մղեց ու անմահացավ։ Շատ հայրենասեր էր, միշտ մակեդոնացու խոսքերն էր հիշում, որ մակեդոնացին ոչինչ չտարավ իրեր, ձեռքերը բաց, ինքը շատ լավ պատմություն գիտեր։ 2010 թվականից ծառայում էր ոստիկանության զորքերում, սկզբում որպես սերժանտ հրաձի, կապա դասակի հրամանատար ու վաշտի հրամանատարի տեղակալ, ծառայակից ընկերների հետ նաև մարտական հերթապահությանը մեկնել Տավուշի սահմանամերձ շրջաններ։ 2020 թվականի սեպտեմբերի 25-ին Էդգար Գասպարյանը նշանակվեց վաշտի հրամանատար, իսկ երկու օր անց Արցախի դեմ սանձազերծվեց լայնածավալ պատերազմ։ Մեր համար ինքը օրեր էր ընտրել, որ ամեն կիրակի պետք է եկեղեցի գնայինք։ Ընտանիքով գնում էինք տարբեր եկեղեցիներ, ու տենց հենց սեպտեմբերի 27-ին էլ գնացինք Աբովյանի նորակառույց Սուրբով Անես եկեղեցի, ընդեղ զանգ եկավ, որ տագնապով կանչում են զորամաս։ Վաշտի նորանշանակ հրամանատար ավակ լեյտենանտ Էդգար Գասպարյանն իր անձնակազմի հետ Արցախ մեկնեց սեպտեմբերի 29-ին։ Անձնակազմը մարտական էր տրամադրված։ Միշտ պատրաստ եմ մարտի։ Միշտ պատրաստ եմ մարտի։ Անունիմ։ Անունիմ։ Մեր։ Մեր։ Եվ Հայաստանի ապագայի։ Եվ Հայաստանի ապագայի։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Մեկնում էին հայ զինվորի ու սպայի կողքին կանգնելու, թև ու թիկունք դարձած հայոց հողը պաշտպանելու։ Էդգար Գասպարյանն ու իր ստորաբաժանումը նախ մեկնեց Քարվաճար, շուրջ մեկ ամիս մասնակցեցին պաշտպանական մարտերին, 30 օր անց եկավ տուն հանգստանալու, թեև ոտքի վնասվածք ուներ, այդուհանդերձ 2 օր անց կրկին մեկնեց ռազմաճակատ։ Միշտ վաշտի կողքին է եղել, ռազմակազմի հետ միշտ ոգևորել է սաղին, վիրավորներին օգնությունացուց տվել։ Սրտացավ էլ է շատ, որ մեզ ավելի շատ եղել է ավակ ընկեր, ինչքան որ Վաշտիր անտարել է, վիրան ընդունել ենք որպես ընկեր միշտ առաջինը, ինքն էլ մեզ մի ընտանիք ենք եղել Գասպարյանի հետ։ Նոյեմբերի 2-ին կրկին մեկնեց Քարվաճար, այնուհետև Շուշի։ Պատերազմի ողջ ընթացքում ընտանիքի անդամներին ասում էր, որ վարդեն իսում է, որ ամեն ինչ խաղաղ է, սակայն նույն պահին ծանր մարտեր էր մղում, պաշտպանելով հայոց բերդաքաղաք Շուշին։ Շուշի պաշտպանական գործողությունների ժամանակ, երբ հակառակորդը թշնամին մոտենում էր արդեն մեզ, մոտ մնացել էր 100-150 մետր հեռավորություն, որպեսզի նրանք հասնեն մեզ, հակառակորդը մեզ շրջափակեց արդեն թիկունքից։ Թևի շրջանում վիրավորում ստացած Վաշտի հրամանատար Էդգար Գասպարյանն անմիջապես կազմակերպեց շրջանաձև պաշտպանություն, սակայն թշնամու օղակը ավելի ու ավելի էր սեղմվում։ 4-ից 10 պակաս զանգ եկավ արդեն մեկ այլ համարից,
ինքը չէր թողում, որ խոսենք։ Այն տպավորություններ, որ ինքը ժամանակ չունի խոսելու։ Ժամանակ չունի թույլ տալու, որ դու խոսես։ Մենակ ինքն էր ասում, լի լսի ինչ եմ ասում։ Ես Վարդենիսում չեմ, Շուշիում եմ, Շուշի անտառներում եմ, վիրավոր եմ։ Մամային շատ եմ սիրում, քեզ շատ եմ սիրում, բայց հետ չեմ գալու։ Ու մի պահ ես մոռացել էի, որ մտեր ասում։ Ինձ թվում էր իրեն այդ տարածքը դուր եկել, ու որ խոսում էր էլ բան չի հասկանում։ Սկզբից իր ձենը իրենը չէր, շատ դժվարությամբ էր խոսում, հեռվից էր գալիս ու հազիվ ճանաչեցի, ասեցի այդ դու ես, ասեցի ալի լսի, բան մի խոսա, լսի ինչ եմ ասում։ Ուտենց հետո արդեն մայրը խոսեց։ Սա Էդգար Գասպարյանի վերջին հեռախոսազրույցներ կնոջ ու մոր հետ։ Նա հերոսաբար մարտնչեց մինչև վերջ ու փառքով գրեց իր անունը հանուն հայրենիքի ընկած հայորդիների շարքում։ Այն 10 տարիները, որ մենք միասին ապրել ենք, երևի թե իմ կյանքի լավագույն տարիներն եղել։ Մենք նախանձելի զույգ ենք եղել, մեր կյանքում բաց կար, շատ մեծ, բայց դա չէր հանկարում մեզ երջանիկ ապրել։ Այսօր էլ ավակ լեյտենանտ Էդգար Գասպարյանը իր զորամասի մոտ է, բայց այս անգամ անմահ հերոսների հետ ու նրանց կողքին։ Նրանք այն տղաներն են, որոնք ստիպում են մեզ արժանի լինել նրանց ու նրանց գործին, ապրել, հիշել ու ավարտին հասցնել նրանց կիսատ թողած գործը։ Փետրվարի լույս 26-ի գիշերը ոստիկանության Նոր Նորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողներն օպերատիվ ճանապարհով տեղեկություններ ստացան, որ Երևանում բնակվող 36-ամյա մի տղամարդ մեքենայում ապօրինի զենք զինամթերք ունի։ Նա ընկերոջ հետ նույն օրը հայտնաբերվեց ԳԱԻ Պողոտայում ու մեքենայով հանդերձ Բերման ենթարկվեց ոստիկանության Նոր Նորքի բաժին։ Օպերատիվ տվյալները հավաստի էին, մեքենայում հայտնաբերվեց գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ, ինքնաձիգի պահեստատուփեր ու 100-ից ավելի փամփուշ։ 36-ամյա տղամարդու հայտնածով զենք զինամթերքը բերել է Արցախից անցած տարվա հոկտեմբերին։ Նրա անձնական խուզարկությամբ էլ հայտնաբերվեց ծալովի դանակ, իսկ ընկերոջ մոտ մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված ու կաթուցիչներ կային։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ։ Կրկին հորդորում ենք Արցախից բերված ապօրինի զենք զինամթերք պահողներին դրանք անհապաղ կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Փետրվարի լույս 26-ի գիշերը ոստիկանություն Իջևանի բաժնի ծառայողներն իրացնելով ստացած օպերատիվ տվյալները մեկնեցին Ենոքավան գյուղից Լուսաձոր գյուղ տանող ճանապարհ, որտեղ հայտնաբերեցին Ուրալ Մագնիշի խոշոր բեռնատար մոտ 10 խորանարդ մետր փայտանյութով բարձված։ Տավուշի մարզի Աչաջուր գյուղում բնակվող վարորդը բեռի օրինականությունը հավաստող որևէ փաստաթուղթ չներկայացրեց։ Մեքենան տեղափոխվեց ոստիկանության Իջևանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել է մասնագիտական ստուգում, փայտանյութի ձեռքբերման աղբյուրը և այլ հանգամանքներ քննությամբ պարզվում։ Փետրվարի 23-ին ժամը 20:20-ին ոստիկանության Մետրոպոլիտենի պահպանության բաժնի ծառայողներն օպերատիվ տվյալներ իրացնելով բարեկամություն կայարանից սառը զենք կրելու կասկածանքով Բերմանին ենթարկել Երևանի Փափազյան փողոցի բնակիչ 20-ամյա մի երիտասարդի։ Նրա ձեռքի պայուսակում 10 սանտիմետր շեղբի երկարությամբ դանակ և մետաղյա կրպազենք կար։ Սառը զենքերն արգրավվել են, նշանակվել է դատատեխնիկական փորձաքննություն։ Չկա վիճակագրություն, թե նման հայտնաբերումներով ծանր և առանձնապես ծանր քանի հանցագործություն է կանխել ոստիկանությունը։ Հորդորում ենք մեր քաղաքացիներին, հատկապես երիտասարդներին, չխախտել օրենքը և հասարակական վայրերում չկրել ոչ հրազեն, ոչ սառը զենք։ Հիշեցնենք, որ նման արարքը հղի է իրավական հետևանքով։ Փետրվարի 23-ին ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալներ ստանալուն պես հայտնաբերեցին ու կասկածանքով բաժին Բերման ենթարկեցին Օհանավան գյուղի երկու բնակչի՝ 41-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ
հայտնվեցին տարբեր քաշերով մարիխուանայի նմանվող զանգվածներ։ 31-ամյա տղամարդու խուզարկությամբ էլ նմանատիպ զանգվածով կաթուցիչ հայտնաբերվեց։ Նրա մեքենայի զննությամբ նույնպես մարիխուանայի նմանվող զանգված հայտնաբերվեց 31 գրամից ավելի քաշով։ Նյութերի նախապատրաստման ընթացքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ բերման ենթարկվածներից 31-ամյա տղամարդը թմրամիջոցը ձեռք է բերել մյուսից։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, 41-ամյա տղամարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Բրոնզկամարտի Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր 64 կիլոգրամ քաշային Հովանես Պաչկովը փետրվարի 27-ին պետք է մասնակցեր Ղազախստանի Ալմատի քաղաքում կայանալիք պրոֆեսիոնալ բրոնզկամարտի երեկոյին։ Գյումրեցի մարզիկի երկրորդ մենամարտը պրոֆեսիոնալ ռինգում հետաձգվեց կորոնավիրուսային սահմանափակումների պատճառով։ Բրոնզկամարտիկը հիմա Գյումրիում է, մարզումները շարունակում է Գյումրու օլիմպիական հերթապոխի պետական մարզական քոլեջի մարզադահլիճում։ Առաջում հայտնի չէ մենամարտիս ժամկետը, թե երբ եմ մրցելու, բայց նախապատրաստվում եմ, քանի որ երևի թե 1 ամիս կամ 2 ամիս հետո կլինի մենամարտը։ Լավ է պատրաստվել, սպորտ է, ամեն ինչի պետք է պատրաստ լինել, հիմա փորձում է պահել մարզավիճակը։ Օլիմպիականի մյուս դահլիճներում եւս մարզումային երուզերը ըմբիշներն են, պատրաստվում են առաջիկայում կանալիք հանրապետական ստուգատեսներին։ Անցած տարի շատ են բաց թողել, հիմա լրացնում են բացերն ու փորձում կատարելագործել վարպետությունը։ Խոսափողից չեն խուսափում, կխոսեն միայն մրցումներից հետո, իսկ նպատակը մեկն է՝ հաղթել։ Վիճակը նորմալ է, դե գործ չեն կարել, դե մարզումներ չի եղել, բոլորս էլ տեղյակ ենք, ինչ պատճառով նոր-նոր վերականգնվում է մարզումները, ամբուզում ենք մտնել մարզավիճակի մեջ, միջև հանրապետության առաջնությունները։ Ջուդոիստներն արդեն հասցրել են մասնակցել Հայաստանի երիտասարդական առաջնությանն ու հաղթանակներ տանել։ Օլիմպիականի սաներից երկուսը դարձել են ոսկե մեդալակիր, եւս երկուսը նվաճել են բրոնզե մեդալ։ Առաջիկայում նույնպես մրցումներ ունեն։ Նախապատրաստական փուլում վայրկյան չեն կորցնում սպարինգ, կոտեմարտեր, տեխնիկա-տակտիկական աշխատանք եւ այլն։ Նման ռեժիմին այլ ընտրանք չկա, եթե սպորտն է ընտրել կյանքի ճանապարհ, պնդում են մարզիչներն ու նկատում, որ պատասխանատվության չափաբաժինը մեծ է իրենց ուսերին, հաշվի առնելով չեմպիոններին ու մեդալակիրներին, որոնք հայրենական սպորտին տվել է Գյումրու օլիմպիական քոլեջը։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, Այսօր։